2016 թվականի Էբոլայի համաճարակը Արևմտյան Աֆրիկայում ամենախոշորն էր 1976 թվականից ի վեր, երբ հայտնաբերվեց Էբոլա վիրուսը։ Այն հատկապես ուժեղ տարածում ստացավ Լիբերիայում, Գվինեայում ու Սիերա Լեոնում, ուր մեծ դժվարություններ կային հիվանդության ախտորոշման հետ։ Բժշկական թեստերի արդյունքները գալիս էին 2-3 կամ որոշ դեպքերում 4 օրվա մեջ։ Այդ ընթացքում մալարիա ունեցող հիվանդների մոտ հայտնաբերվում էր Էբոլա վիրուսը։ Համաճարակի ենթարկված գյուղերի փոքր երեխաների ու ընտանիքների պատկերները հիշեցում են, թե ինչպիսի ողբերգության միջով է անցել այս տարածաշրջանը։ Էբոլայի դեպքերի հաճախականացման հետ մեկտեղ ԱՄՆ-ի Յուտա նահանգում տարիների վեր օգտագործվում է Էբոլայի արագ ախտորոշման միջոցը։ Սինթիա Ֆիլիպսը օգնել է զարգացնել Էբոլայի արագ թեստավորման սարքը BioFire Defense ընկերության համար, որը զբաղված էր վարակի ախտորոշման արագ միջոցի զարգացմամբ։ Սարքը կոչվում է Film Ray, որը կարճ ժամանակում տրամադրում է պատասխան Էբոլայի արկայության եւ այլ շեղումների մասին։ Դա հնարավորություն է տալիս մեզ ստուգել հիվանդներին 1 ժամվա ընթացքում։ Ամերիկացիներին զայրացնում էր, երբ Էբոլայով ախտորոշված հիվանդները տեղափոխվում էին ԱՄՆ։ Բժիշկ Քենթ Բրենդլին աշխատում էր Լիբերիայում եւ տեղափոխվել էր Ատլանտայում գտնվող Էմորի համալսանի հիվանդանոց։ Այդ քենթուն եմ, որ վախեցա, երբ առաջին անգամ ձեռքս վերցրեցի վարակված արյունով խողովակը, քանի որ գիտես, թե այն ինչ է պարունակում և ինչ է անում հիվանդների հետ։ Մի պահ դադարեցի և շունչ քաշելուց հետո միայն կարող եղա անցնել իմ պարտականությունների կատարմանը։ Էմորի հիվանդանոցը բուժել է 4 հիվանդների և բժիշկ Բերդը ասում է, որ արագ ախտորոշման միջոցը շատ կարևոր էր այդ ճգնաժամի ժամանակ։ Film Array սարքը այն 7 միջոցներից մեկն է, որը հաստատել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Նախկինում մենք ստիպված էինք թեստեր անել Սենեգալում կամ Ֆրանսիայում, սակայն այժմ մենք կարող ենք արագ ախտորոշել Էբոլան ի շնորհիվ մեր գործընկերների։ Ավելի քան 11,000 մարդ մահացավ Արևմտյան Աֆրիկայում Էբոլայի համաճարակի օրերին։ Առողջապահության ոլորտի փորձագետները հույս ունեն, որ արագ ախտորոշման միջոցները զգալիորեն կնվազեցնեն մահվան դեպքերը համաճարակների ժամանակ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։